Բայց մինչ այդ կուզենամ անդրադառնալ պարոն Ղազենյանի քիչ առաջ այստեղից ունեցած հայտարարությանը, թե իբր իրենք ընդդիմությունը Թուրքիայի մասով տեսնում են միայն ու բացառապես վտանգ, իսկ այս դավադիրներն էլ տեսնում են ինչ ասես բացի վտանգից։ Բայց արի ուտես, որ հարգարժան պարոն Արմեն Գևորքյանը 44-օրյա պատերազմից հետո մի շատ ծավալուն, շատ հետաքրքիր հոդված է գրում, որը մասնավորապես ասվում է. Ցավոք, տարածաշրջանային համագործակցության հարցերի վերաբերյալ դիսկուրսն այսօր կապված է բացառապես 44-օրյա պատերազմի արդյունքի հետ և պատտվում է Թուրքիայի ու Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման կարևոր, բայց սահմանափակ թեմայի շուրջ։ Հարցի նկատմամբ նման մոտեցումն ի սկզբանե վնասակար է։ Մենք պետք է առաջարկենք եւ խրախուսենք տարածաշրջանային համագործակցության մեզ համար ավելի խորը եւ նպաստավոր օրակարգ։ Օրինակ, խնդիր դնենք Հայաստանը դարձնել տարածքի երկիր։ Հիմա թե այս հոդվածը քանի տոկոսով է նույնական պարոն Ղազենյանի 5 րոպե առաջ այս ամբյոնից հայտարարացի հետ, խնդրում եմ թող սրա մասին ասեն մեր հայրենակիցները կամ չգիտեմ։ Պարոն Վարդևանյանը դրանից առաջ եկավ այստեղ ինձ մեղադրեց ստելու, փաստերը խեղաթյուրելու ու դեռ մի բան էլ պնդեց, որ այ դեռ մի բան էլ ներերեցություն չի խնդրում այս Ստահակ Վահագն Ալեքսյան, իհարկե ոչ այդ բարերով հարգելի պարոն Վարդևանյան։ Առաջին հայացքից իդեալական պատասխան էր պարոն Վարդևանյանի կողմից, որտեվ ես այստեղից հայտնել էի, որ 2005 թվականի Ռոբերտ Քոչարյանի Էրդողանին գրած նամակի մասին հայ հանրությունը իմացել է 2011 թվականին Ժուլիան Ասանժի WikiLeaks կայքում հրապարակումից հետո։ Պարոն Վարդևանյան, ես ճշմարտությունն ասելու համար երբեք ներողություն չեմ խնդրել ու չեմ պատրաստվում խնդրել։ Որովհետև ձեր ասածը իդեալական պատասխան կլիներ, եթե մենք ապրենք մի ապրենք ու աշխատենք այնպիսի մի պայման, 2%-ը գիտեր, ես չգիտեմ, ես պատրաստ եմ հանրային խարազանման, պարոն Վարդևանյան, որովհետև 2005 թվականին առհասարակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասին պատմեիր ու բացատրեիր, որ գոյություն ունի էլեկտրոնային լրատվական կայք եւ այլն, այդ մարդիկ սովորաբար չեն հասկանա, որովհետև Հայաստանում ինտերնետ հասանելիությունն էր ցածր, որտեվ առհասարակ այդ մշակույթը չկար դեր էլեկտրոնային լրատվականների։ Դրանից զատ, հիմա արդեն 2022 թվականն է, պարոն Վարդևանյան, ես այնուամենայնիվ մտա Մեդիամաքսի էջը, այս պահի դրությամբ էջը այս պահի մոտավորապես հետևորդների թիվը Հայաստանի բնակչության 2%-ի չափով է, մոտավորապես, պլյուս մինուսով, այսպես ասեմ, սա 2022-ն է։ Մտա, պարոն Վարդևանյան, մտա այնտեղ գլխավոր շարքը հոդվածների, փորձեցի տեսնել, թե ինչ դիտումներ ունի 2022 թվականին այդ լրատվականը, վերջիվերջո իր գլխավոր հոդվածները, 150-ից 400 դիտում, 2022-ին։ Պարոն Վարդևանյան, WikiLeaks-ը արտատպվել է ազատության էջում 2011 թվականին, երբ ինտերնետ հասանելիությունը շատ ավելի բարձր էր։ Բայց գամ էս ամբողջ պատմության սկզբից, ուրեմն ինչի է արվել էս բանը, ինչի է առհասարակ Մեդիամաքսում հրապարակվել այդ նամակը, հարգելի քաղաքացիներ։ Ուրեմն Հայաստանի ԱԳՆ-ն WikiLeaks-ի հրապարակումից հետո, հարգելի պարոն Վարդևանյան, խոսել է այն մասին, որ Թուրքիան, մենք կարծիք ունենք, որ Թուրքիան այդքան էլ անկեղծ չի իր մղումների մեջ, դրա վառ օրինակ էր այն, որ Էրդողանի նամակը միջև Հայաստան հասնելը արդենից տպվել էր թուրքական լրատվականներում։ Այսինքն Հայաստանի իշխանությունը առհասարակ չուներ ոչ մի հնարավորություն գաղտնի պահելու կամ գոնե ինչ-որ մի սղանցքով այսպես ցույց տալու, որ հա ես հրապարակել եմ թեկուս ապագայի համար, որ դուք այսօր այստեղից նման բան հայտարարեք։ Ու դրա համար ինչ է ընտրվում, ընտրվում է 2005 թվականին, ընտրվում է մի գործակալություն, որի մասին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 99.9%-ը վստահաբար նույնիսկ չգիտեր, որ նման բան գոյություն ունի։ Այնտեղ տպվում է նամակը Ռոբերտ Քոչարյանի, իսկ արդեն 2011-ին էլ
երբ որ հայ հանրությունը իրոք զարմացած էր, որովհետև ոչ մեկ չգիտեր, որ 2005-ին նման բան ա եղել, ու հայ հանրությունը մի այսպեսի բան էր բարձրացրել, ոնց, բայց մենք քիչ ենք իմացել, Մեդիամաքսը նորից 2011-ին հոդված ա տպում, հա, դուք չեք հիշում, բայց մենք 2005-ին գրել էինք, բախի այդ մարդիկ չէին հիշում, որովհետև պատշաճ չեք իրազեկել մարդկանց, իսկ հիմա դա համեմատենք պարոն Ռուբինյանի ու Քլչի բանակցությունների հետ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 90%-ից ավելին վստահաբար տեղյակ է ամբողջ գործընթացից։ Բնականաբար ոչ բուն բանակցություններից, որտեղ դրանք պետք է գաղտնի լինեն, բայց բուն, բայց դրանց գոյության մասին վստահաբար տեղյակ է պարոն Վարդևանյան։ Պարոն Գեղամ Մանուկյան։ Արդեն մի քանի անգամ է խոսում է Աղվան Վարդանյանի Հայաստանի կառավարությանը ուղարկած հարցումից, որին ի պատասխան իբր Հայաստանի կառավարությունը ասել է, որ 2009 թվականին ՍԴ-ի կայացրած որոշումով ամրագրված այդ կարմիր գծերը իր համար հիմք չեն։ Իսկ իրականում ինչ է տեղի ունեցել։ Պարոն Աղվան Վարդանյանը կառավարությանը հարցրել է, այդ 2009-ի որոշումը մի խոսքով ձեզ համար կարևոր է, թե չէ, կառավարությունից պատասխանել են, հարգելի պարոն Վարդանյան, ձեր նշած որոշումը վերաբերվում է այն արձանագրություններին, որոնց կնքման գործընթացը դադարացվել է 2018 թվականի մարտի 1-ին նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով։ Մի բան էլ ավելացրել են, ինչ վերաբերվում է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին ու Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հարցին, դրա մասին մանրամասն կարող եք տեղեկանալ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում։ Հիմա պարոն Գեղամ Մանուկյանի այստեղ քիչ առաջ ունեցած ելույթից ինչ որ մեկը նման տպավորություն ստացա, որ Հայաստանի կառավարությունը այդ պատասխանն է տվել։ Դե ունեցավ տպավորություն, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պարոն Վարդանյանին պատասխանել է, որ չէ, գործ չունենք դրա հետ։ Տիկի Խամոյան, այս ազդեցության գործակալների թեման դուք եք բացել երեք։ Դուք եք բացել ազդեցության գործակալների թեման Տիկին Խամոյան։ Միջև Նիկոլ Փաշինյանն էլ դուք էլի բացել եք այդ թեման, նույն պարոն Ռուբեն Ռուբինյանի ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում ընտրվելու ժամանակ, ու մենք դա լավ ենք հիշում, գուցե դուք չեք ձեր գործընկերն էլ, ներեցություն եմ խնդրում, եթե այդպես էր, բայց վստահաբար ձեր դաշինքից է։ Հիմա ես նորից պիտի ասեմ, եթե հիմա մենք գնանք ձեր ամբողջ խմբակցության պատգամավորների անձնագրի բոլոր այդ շտամպների հետևից տեսնենք, ով որ երկրում ա եղել, երբ ա եղել, ինչի համար ա եղել, գուցե գնանք հասնենք պարոն Քոչյանի, որը ևս եղել ա Թուրքիայում, ու տենց վերացական հարցեր տանք, վստահեմ սա ոչ մի լավ տեղ չի տանելու, որովհետև բանական մարդու համար առհասարակ վիրավորական է, երբ իրան փորձում են այդ ձևով մանիպուլացնել։ Այո, օրինակ 2005 թվականին Հայաստանի կառավարությունը շատ լավ էսպես նախաքայլ է արել, որպեսի հետագայում կարողանա մոլորեցնել հանրությանը, ասել մենք 2005-ին ամեն դեպքում մամուլում ինչ-որ մի սլիվ տվել ենք այդ նամակի կապակցությամբ։ Դա որակյալ մանիպուլացիա Տիկին Խամոյան։ Իսկ այս գործակալների թեման բացարձակապես անորակ։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Ղազինյանի ասացին, առհասարակ կխնդրեմ, որ ձեր խմբակցությունը վերջի վերջո կողմնորոշվի ու դրա մասին հայտնի հայ հանրությանը։ Դուք վերջի վերջո պարոն Ղազինյանի ասացի պես Թուրքիայից ու Ադրբեջանից միայն վտանգ եք տեսնում, թե պարոն Արմեն Գևորքյանի գրած շատ հետաքրքիր վերլուծականի պես տեսնում եք հնարավորություն, տարանցիկ երկրի և տնտեսական հնարավորությունների, որովհետև մեկ նալին եք խփում, մեկ մեխին եք խփում, բայց այդպես էլ ոչ մի ձայն դրանից դուրս չի գալի, որը նման է ճշմարտության։ Շնորհակալություն։ Ելույթի համար Գևորգ Պապոյան։